Arachina այսօր այո միացած են որբեսի եւ Սևրի տաշնագրի 100-ամյակը միասին նշենք եւ բոլոր իրավանական գետերը միասին բաժնվենք այդօր համար ձեր հարցը դիգին շատ շատ կարեւոր է բայց պետք է հարցը ուղղված լինի այդ անձուն որ ինքը կարող է ճիշտ ծեզի պատասխանել առաջին երկրորդը մենք միասին ենք որովհետև մեր ընկերը Սամվել Կարապետյան ինքը աշխատել է իրականացնելու համար Սևրի տաշնագրի մեջ մի քանի կետեր օրինակ դուք գիտեք քանի օդվածներ կան Սևրի տաշնագրի մեջ կոգնեմ ծեզի 433 օդվածներ կան դու կարտացել եք Սևրի տաշնագրի մեկ անգամ կոնե խնդիր չի գա շատ որովհետև չէ գիտեք ինչու խնդիր չի գա ասեմ ծեզի Սևրի տաշնագրին որ ունի 433 օդվածներ ամեն մեկ օդվածը ունի իրեն ենթա պայմանագիրը Եսենք մենք ունենք մեր դիմացը իրավանական փաթեթը, որ զարմանալի է, որ ատկան պետությունները աշխատել են, որպեսի Թուրքիով, բայց ոչ մինակ Թուրքիով բաժամունքի հարցը ինքը լուծում մտնի։ Սա մեկ։ Երկրորդը աշվի առնեք, որ մենք որպես ոչ արեմեդահայ, մենք արեմեդահայ Ուսիսայի հայ, Արաֆայի հայ կամ ինչ տեսակ հայ, այդպես ժողովուրդ գոյություն չունի։ Մենք սկսենք մեր թերմիներով։ Արեմեդյան Հայաստանի հայ, որովհետև գա Արեմեդյան Հայաստանը, Արևելյան Հայաստանի հայ, որովհետև գա Արևելյան Հայաստանի հայը։ Ինչու կան, որովհետև այդպես աշխարհակրություն եւ քաղաքական վիճակը էր որ կար Օսմանյան կայցություն եւ ռուսական կայցությունը դուք գսեք փյուրք իմա դուք այստեղ նստած Երևանում գամարեք որպես փյուրք ձեզի բայց եթե մենք խոսենք արմենիան Հայաստանի մասին կարող ենք ասել չէ որ ովև է չափով դուք ալ փյուրքի գոչված, այդպես գոչված մասկը կազմեք։ Արեմեդյան Հայաստանի ժողովրդի մասին է խոսքը։ Անշուշտ, այդօր համար մենք չենք օգտագործում սփյուրք բառը, որովհետև սփյուրք բառը համապատասխան չէ մեր իսկական կարգավիճակին։ Մենք քիչ մի առաջ թույլ տվեք, մենք ադամեն ինչի մեջ մենք պիտի ակոլոր կետերի մասին պիտի խոսենք։ Ես գուզեի ասեմ ձեզի, Պարոն Սամվել Կարապետյան, որ քիչ մը վերջը Պարոն Ռաֆին Կարտոշյանը, որ գուզեի շնորհակալություն ակնեմ, որ միացել է, գուզեի շնորհակալություն ակնեմ դիգին Սետա մեր այսօրվան կառավարության վարչապետը, որ ինքը կազմակերպել է այս միջոցառումը, գուզեի շնորհակալություն ակնեմ Պարոն Չաքարյանին, որ ինքը ներկայացներ է մի հատուկ անգյուն մը գապված Սևրի սանդրոմը, որ կնենք հատուկ բաներ կան նորեն ներկայացնելու եւ խոսելու այդ մասին եւ գուզեի շնորհակալությունը այդնեմ Պարոն Անտոնյանին որ միացել է մեզ իրեն ատկեդի մասին որ պիտի ներկայացնե կապված հայկական լեգիոնը որովհետեւ դուք կար գիտեք որ հայկական լեգիոնի ժամանակ տաշնակցական կառավարությունը գնաց Բաթումը Բաթումի տաշնագիրը ստորագրելու մի կոչված հայկական Կովկասի ընդհանրապետությունը ստեղծելու որ ունի 10000 քառակուսի կիլոմետր։ Այդ մասին ալ քիչ մը պիտի խորանան քիչ մը դեռ շատ։ Եվ գուզեի շնորհակալություն ակնեմ ձեզի, որ ձեր ժամանակը դրամատրեցիք մեզի միանալու, գուզեի շնորհակալություն ակնեմ Պարոն Ամիկ Սայադյանը, իմ զին եղբայրս, որ միասին մեր սարերում աշխատեցանք, որպեսզի քիչ մը խաղաղություն ստեղծենք մեր հայկական աշխարհի մեջ։ Այդ օրը մար այդ
Kida Jorov'u şat ujer Kida Jorov bidella. Aşvi arnek, esen temenk tutsage tsuz devink ov bidi sezi nergasne temanere urek zer harsere ama badasxan temaneru masin. Շնորհակալություն եւ շնորհակալ եմ։ Այժմ խոսքը կփոխանցեմ Ռաֆիկ Օրտոշյանին, ՀՀ հիմնադրամի աշխատագից, ով կներկայացնե ինչ են ཐակցնում Արևմտյան Հայաստանի պատմական հուշարձանների թուրքական ցուցանակները։ Ինչպես վերնագրից ես հայտնի է, ուրեմն ես ես այսօր զրուցելու եմ, միասին այսինքն ներկայացնեմ, հետո էլ կարող ենք զրուցել։ Ինչ են ཐակցնում հայկական պատմական հուշարձանների թուրքական ցուցանակները հենց Արևմտյան Հայաստանի տարածքում։ Ուրեմն առաջին հերթին նախ ուզում եմ ասել պարզապես շատ հագիրջ եմ խոսելու ընդհանց ցուցանակները, որ պետք է ներկայացնի շատ էր, բայց 15 րոպե ինձ տրված ժամանակը այո, լուսանկարներով, այո, շատ բարի։ Ես հագիրջ կներկայացնեմ նախ ընդհանուր խնդիրը եւ նաեւ մեկ ցուցանակով կներկայացնեմ վիճակը։ Անշուշտ ես փոխանցել եմ նաեւ կազմակերպիչներին ընդհանուր ցուցանակների ցանկը եւ հետագայում տպագրվի խորհրդաժողովի նյութերը դուք կարող եք այնտեղից նաեւ տեսնել։ Ուրեմն ինչպես վերնագրից նաև հայտնի է, ուրեմն ցուցանակների խնդիրը ինքը տեղեկատվական դաշտում թուրքական պետության հայ սևրի դաշնակցով եւ ոչ միայն հայոց հայրենիքի յուրացման մի գործիքա ձև է թուրքական կառավարության ձեռքում։ Անշուշտ սա ամենափոքր գործիքացևն է, այսինքն տեղեկատվական դաշտում իրենք ունեն բազմաթիվ գործիքներ, բայց սա ցույց է տալիս նույնիսկ թուրքական պետությունը ամենափոքր մանրունքի ուշադրություն է դարձնում։ Մեզ հայտնի է, ասենք, բազմաթիվ բազմալեզու և հազարավոր գրականություններ, որտեղ քաղաքական նկատառումներով թուրքական պետությունը անընդհատ փորձում է հենց այդ յուրացման գործընթացի շարունակություն հայոց հայրենիքի տարբեր հրարագություններ անում հազարավորներով եւ տարբեր լեզուներով, եւ դրանք սակավ, ասենք, շատ քիչ մեր կողմից պատասխան են ստանում, քանի որ նկատվում է միշտ անհետացություններ, որտեղ պատմական խնդիր ամեն տեսի աղաղված եւ գիտական ոչ մի հիմք չունեցող, բայց թեկուզ պատասխան չեն ստանում, բայց սրանց մեծականակ ծավալը իսկին արդեն ինքը վտանգ է եւ մանավանդ ոչ մասնագետ եւ ներքին Թուրքիայի Թուրք Հանրապետության ներսում եւ արտաքին մեծ ազդեցություն են թողնում։ Ճիշտ նույն այս ազդեցությունն են թողնում նաեւ սփոսաշրջիկների համար դրված ցուցանակները, որոնք ոչ թե ինչպես ընդունված է աշխարհում, սփոսաշրջիկին տեղեկացնում են, իրականությունն են ներկայացնում, այլ պարզապես միտված է խափելու եւ ներքին եւ արտաքին սփոսաշրջիկին այն դեպքում, այն հազվադեպ հուշարձանների դեպքում, որոնք արդեն վանդալական գործողություններից մի կերպ փրկված են։ Սա այսին առաջին ցուցանակը, որ ուզում եմ ներկայացնել, որը նաև դիպուկ է պատմական տվյալների, այսինքն այնպիսի տվյալներ ունենք, որ փաստագրում են նաև այն ցուցանակի կերձիկները, ինչպես նաև ունենք բազմաթիվ, այսինքն տեղեկություններ, եւ նաեւ ցույց է տալիս սերունդ կատարված աշխատանքի հետևողական աշխատանքը թուրքական թուրքերի, որովհետեւ եւս սկսում է Օսմանյան կայսրության ժամանակից եւ հասնում է նույնիսկ թուրքական հանրապետության ժամանակաշրջանը։ Ուրեմն հովի կամուրջն եմ ուզում ներկայացնեմ, որը թուրքական թուրքերեն կոչվում է չոպանդեդե կամուրջ, եւ հովի կամուրջը ցուցանակը հիմի քիչ վերջ կտեսնենք, ուրեմն ցուցանակի վրա թուրքերեն եւ անգլերեն գրված է հետեւյալը. Կամուրջը կառուցվել է Իլհանլների կառավարիչ Կազան հանի կողմից 1295-1304 թվականների միջև, կառուցվել է Կազան հանի նախարար Էմիր Չոբան Սալդուզի կողմից 1257-1298 թվականներին։ Անշուշտ այնտեղ դալիս է նաև երկարությունը, թրիչների քանակը եւ թրիչների երկարությունը, եւ նշվում է, որ ունի 7
թրիչք, որոնցից մեկը հետակայում փակվել է։ Դուք այստեղ սպասարկիչի համար սովորական տեղեկություններ եւ ոչ մի խնդիր չկա։ Ինչ ենք տեսնում մեր աղբյուրներում, այսինքն բարեբախտաբար բազմաթիվ տեղեկություններ կա եւ իրար հետ համեմատելով մենք տեսնում ենք այս ընթացքը։ Ուրեմն առաջին օրը կամուրջի առաջին այցելուներից առաջինը չէ, բայց այցելուներից մեկը եղել է 1872 թվականին Երեմիա Տևկանցը եւ նա իր գրառման մեջ նշում է, որ 1800 եւ նաեւ ինքը ականանդես է եղել անշուշտ Երեմիա Տևկանցը, նաեւ իր գրառումների մեջ գրված է, պատմում է, որ ասում է, երբ որ ես ներկա էի, տեսա, որ Օսմանյան կառավարությունը նորոգում է 7-րդ թրիչքը, այսպես կոչված, որ ցուցանակում արդեն նշված է, որ այլևս գոյություն չունի։ Եվ ինչ է գրում։ Աչքը ոչ թե գշինեն, այլ լցնելով կարգտան կնեն։ Այսինքն նույնիսկ նորոգման մեջ իրենք անճորնի ձևով, որ ոչ թե իրանք են կառուցել, այլ նույնիսկ նորոգման մեջ անճորնի ձևով ակադեմիաս է եղել Երևան Եվգանցը, որ ոչ թե կառուցում են այդ թրիչքը, այլ ամբողջությամբ փակում եւ կարգտան են լինում, եւ նաեւ տեղեկությունը փոխանցում է, որ 1854-ին հենց Օսմանյան կառավարությունը, պետությունը ինքն է ավիրել խելը ռուսական բանակի առաջխաղացումը թեպի Կարին կանխելու նպատակով։ Շարունակելով սա, մենք կարող ենք տեսնել, ինչ է գրում Երևան Տևկանցը 1872-ին, գրում է, որ կամուրջի վրա 1865 թվին Դեմետրիոս Վարդապետը հայերեն մի արձանագրություն է տեսել, եւ դա արձանագրությունը ընդօրինակել է։ Արձանագրությունը ինչ ասում։ Ի հայոց հաստատյալ կամուրջս նորոգեցավ մագիստրոս ընդ Վանուց Սուրբ Աստվածին եւ ընդ Դղյակ Դարունու թվին ՌՃԹ, այսինքն 1160 ԶՃԹ-ի այստեղ գրված, այսինքն բացում ենք 1160 թվական։ Այսինքն այստեղից արդեն մենք պարզ երևում է, տեսնում ենք, որ կամուրջը ոչ թե միայն կառուցվել է հենց հայերի կողմից, այլ նաև նորոգվել է 1160 թվականին հայերի կողմից թուրքական աղբյուրում նշվածից մի 150 տարի առաջ։ Ինչ է տեսնում նաև, անցնում է մոտավորապես 20 տարի, 1904 Քաչբերունին այս անգամ այցելում եւ մանրամասը նկարագրում է կամուրջը, սա կամուրջի արձանագրություններ, նախորդը հենց կամուրջներ, որը նաև Հայաստանից գնացող սրճիկների կենտրոններից մեկն է, սա է կամուրջը, կարող ենք անցնել նաև եւ ինչ է գրում Քաչբերունին։ Քաչբերունին տեսնում է 3 արձանագրություն, հենց կամուրջի արևելյան ճակատի վրա տեղադրված 3 արձանագրություն, երկուսը ասում է արաբերեն են, արաբատարեն, իսկ մեկը հայատար, որը երևում է, որ մուրջի հարվածներով մի դումնուավոր քերված է։ Սա 1904 թվական, այսինքն դեռ ցեղասպանությունը չկա, մուրջի հարվածներով, եւ կարդում է միայն, ինքը տեղյակ չի լինում նախորդ ընթերցումից, այսինքն Երեմիա Տևկանցի ընթերցումից տեղյակ չի լինում, եւ նշում է միայն կարողացա կարդալ նորոգում բառը, այսինքն հստակ նույն արձանագրության մասին է խոսվում։ Եվ այստեղից կարող ենք հետևել նաեւ, հենց այն ժամանակ, որ նորոգում էին կամուրջը, հենց Երեմիա Տևկանցի ժամանակ, ուրեմն նաեւ չեն զլացել, նաեւ քերել հայերեն արձանագրությունը։ Իսկ ինչ ենք տեսնում այսօր մեր օրին։ Քաչբերունին հստակ նկարագրելով ամբողջ վիճակը կամուրջի, ասում է արևմտյան, արևելյան ճակատի վրա արաբերեն արձանագրություն։ Այժմ ոչ մի արձանագրություն չկա։ Կա մի արձանագրություն արաբերեն, որը տեսնում եք, որը մի տեղ է, որտեղ երբևէ մի կամուրջի վրա այդպիսի տեղ արձանագրություն ոչ դրվել է պատմության մեջ, ոչ էլ նախադեպը կա։ Սպոշարսիկների համար հատուկ, երբ որ կամուրջը բարձանում եք, ձերքի համար հասանելի, որ կարար ամեն մարդ քերեր, որը միշտ բարձր տեղերա լինում, որ որը մեկ չմոտենա, ձերքի համար հասանելի, ակնհայտ վերջին նորոգման ժամանակաշրջանում ինչ որ մի դերից բերված արաբատար Օսմաներեն մի արձանագրություն տեղադրված,
իբր սա հենց այն արժանապատվությունն է, որը ցույց է տալիս 1200 թվականի վիճակը։ Այսինքն, այստեղ երևում է հետևողական աշխատանք ավիրում, քերում 20 տարի անց ձևով նորոգում եւ այսօրվա վիճակը։ Եվ ամենավերջում սուտ ցուցանակը, այսինքն սերունդ է սերունդ, այս գործի մանրակրտիկ աշխատանքի շարունակությունը, այս մի ցուցանակի եւ մի հուշարձանի պատմությամբ ներկայացվի բազմաթիվ են, դուք նաեւ եթե ունենաք այդ գրքույկը ձեռքեք, նաեւ կարող եք դա տեսնել։ Այսպեսով ավարտելով կարող ենք նշել, որ Թուրքիայի կողմից բռնազավթված Արևմտյան Հայաստանում գտնվող պատմական հուշարձաններին կից զետեղված բազմաթիվ ցուցանակների նշանակալի մասը փաստորեն ոչ թե անաչար տեղեկատվությամբ օգնում է, ինչպես ընդունված է ամբողջ աշխարհում, այլ քաղաքական նկատառումներով նենքափոխված տեղեկություններ փոխանցելով խափում զբոսաշրջիկներին եւ այցելուներին։ Ակնհայտ է նաեւ, որ հայկական հուշարձանների համատարած ոչնչացումը տրան զուգահեռ պատմական խեղաթյուրներով լույս ընծայված թուրքական բազմալեզու հրատարակությունները եւ վերջապես վանդալական գործողություններից որոշ չափով փրկված հայկական հուշարձանների մոտ տեղադրված սեփական ժողովրդին, ինչպես նաեւ երկրի այցելող հյուրին մոլերեցնող ցուցանակները եւս ծառայում են հայոց հայրենիքի յուրացման ընթացիկ քաղաքականության։ Շնորհակալություն։ Եթե հարցներ կա, կարող են։ Եթե հարցեր կան։ Ես ներջերս միամս հրաժարական ընդդեմ մեկում եմ կարողաց, որ այդ կամուրջը վերանորոգում են։ Հետո ճիշտ ասում, դա ցտը, քանի որ կամուրջը սահմանին է, հիմա մեր նոր դարձնում, դեն դժվար որ չէին դուրս գալու, այսինքն այն ձեռքային անդրադառնալ հայկական միջոցով բանորը դրանում կարծում եմ, որ դիմասարանն իրենց կողմն են միայն դրանում։ Ես ձեր խոսքից հասկացա, որ դուք այս կամուրջի մասին չեք ասում։ Սա բասենում է, Անիի կամուրջի մասին եք ասում։ Այո, սա բասենի տարածքում է եւ սրա մասին չեք ասում։ Իսկ Անիի նույնիսկ վերականգնման, որ ասեցիք, նույնիսկ ուրեմն մենք գազմագերությունը, մեր գազմագերությունը ունի մի բաժին, Պարքե Ֆրանկյան եւ Աշոտ Հակոբյան ճարտարապետներով եւ վերականգնող մասնագետով վերականգնում ենք Արևմտյան Հայաստանի հուշարձանների եւ նախկին լուսանկարներով այս այժմ ավերված եւ նախկին լուսանկարներով եւ ներկայիս նյութերով, չափակրություններով եւ այլն, եւ այդ հատվածում նաեւ վերականգնվել էր Անիի հատվածը եւ պետք է ասեմ ոչ թե միան դա, եւ նկատի ունենալով, որ նաեւ Facebook-յան տարածվում է եւ ոչ թե միան դա, այլ մնացած հուշարձանները մենք Անի գնալուց հենց այս ցուցանակների վրա գողացված տեսել ենք վերագանգումն են, ինչ որ մի տեղից կարողանում են հայթայթեն առանց նշելու գողանում եւ հենց պետական մասշտաբով դեղադրում Անիի տարածքում, այսինքն իսկ ձեր հարցը Անիի այդ հատվածը ասում են, բայց դա երկու պետությունների չեն կարող վերականգնել հասնել մինչև հայկական ԱՊ, եթե Հայաստանի պետության խոժարությունը չունի։ Չէ, պիտի միտեղ համագործակցեն, եթե հասնում են դրան, վերականգնում են, այսինքն 3D տարբերակով, դա կա եւ դա տարածվում է, բայց գործնական անցնելու համար, հենց կամուրջը նորոգելու համար արդեն պետք է բանակցության նստեն Հայաստանի Հանրապետության հետ, նաև դա այն ռուսական պաշտպանության այդ գոտիի տակ է։ Ռուսիչ պատասխանումը Հանի հետ կապված ադուկ դեպքեր կատարվեցին 2016-ը, դուք գիտեք, որ Անինը Թուրքիոբոմեն դիմումից հետո գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջազգային ցուցակը։ Բայց դուք չեք գիտեք, որ թուրքերը չեն, որ դիմեցին ՅՈՒՆԵՍԿՕ, Արևմտյան Հայաստանն է,
եւ այդ մասին պիտի խոսենք, որովհետեւ գերեվա որ բոլոր դերեկությունները ճունենք։ Այստեղ ալ արմենյան Սևրի տաշնագրի իրականացմանի քայլերն են համապատասխան ասենք թե մեր իրավունքներին։ Կոնկրետ որ նշեցիք քաղաքական քաղաքականությունը կապված է հուշարձանների հետ, իսկ հակաստողի շքայանում բացենա ձեր կարծիքը։ Ես կոնկրետ այնակ ոչ մի սոցիալական արդարներով ընդհանրապես չեմ ելել հայկական կողմը գոնե դրա իսկությունը բացահայտի։ Ձեր ասելու ցուցանակների մասին ես այնակ առաջնակամ ձեզ չնայած ես միշտ քաղաքական մամուլի հետևում եմ, վերջի դեպքում այնակ 3.5 թե 5000 չէ, 3.5-ից 4000 տարվա Սերջյան գերեզմանը ինքը, Սերջյանը զարմացել էր ու գերեզմանը գտնել։ Իսկ մեր օրինակ բացի դեպք կարուցից կան, որ շքյոնը մարմինները Հայաստանում պետական հասարակական որ զբաղ։ Շատ բան։ Առաջին հերթին մեր կազմակերպությունն է ունի նաև պետական ֆինանսավորում։ Այսինքն 2009-ից մինչև դա եղել է անհատների, երջանկան շատակ Արմեն Հախնազարյանի կազմակերպության հիմնադրի, մինչև 2009-ը իր մահից հետո երջանկահի շատակ, արդեն վատ եմ զգում ես բարից, Սամվել Կարապետյանի ջանքերով արդեն ստացել էր նաև պետական ֆինանսավորում եւ այդ ֆինանսավորումը շարունակում է։ Սա եթե պետականի մասին է։ Իսկ այլ հարաբեր, այս նույնիսկ ցուցանակների բանը, այսինքն այս հոդված է ինքը եղել եւ մեր ամսագրում վարձ ամսագիր կա, դրանում տպված է արդեն շուտով 13-րդ հանդորն է լույս է տեսել եւ 14-ում նորից այս ցուցանակների շարունակությունը կլինի, ինքը հերթական շարունակելի հոդվածներ է լինում եւ տարբեր և կարելի է հայ մամուլով ձեռք բերել, և կարելի է մեր գրասենյակ այցելելով, խնդիր չկա, դրամադրում ենք, բայց Թուրքիայի հետ պետության հետ մենք հարաբերվելու խնդիր ունենք, այսինքն եթե Հայաստան պետություն նկատի ունենք, այսինքն մենք դիվանագիտական հարաբերություն չունենք այսպիսի խնդիրներ արձարձելու համար։ Այո, մամուլում, տարբեր դեղերում որոշ կարողանում ենք մեր կազմակերպությունը որոշ բաներ ներկայացնել, երբ որ ինչ որ նոր հայտ, ասես ոչ թե անհետ, ինչպես որ ասեցիք, տեղեկությունները, որ Սերջուկն է նույնիսկ զարգացել, որ 2000 տարվա գերեզման ունի, այլ ավելի հավաստի ինչ որ դվյալներ, բայց ավելին չենք կարողանում անենք, այսինքն տեղում ուսումնասիրելուց բացի եւ տեղում հավաքակրելուց բացի, քանի եթե նույնիսկ հայտարարենք ավելին, կարող է եւ մեզ նաեւ խնդիր լինի։ Դրա համար մենք այսքանով բավարարվում ենք, բայց օրինակ քանի կարող եմ այս բացահայտել, օրինակ Ջուխայի խաչքարերի վերաբերյալ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը դիմում ներկայացրեց մեր նյութերով նաև եւ դատարան, այո, մեր նյութերով դիմում ներկայացրեց դատարան հայտը ընդունել էր եւ մինչեւ վերջ, այսինքն քիչ հայտերն է որ ընդունվում են դատարանի մեջ, եւ եթե սխալվում եմ հիշացնեք, նույնիսկ մեկ խաչքարի գինն էր որոշված, որովհետև Լուվրի թանգարանում 100 000 եվրոյով, այսինքն որպես նախագահ, որպես իրավաբան նաև այդ ամեն հարցերը լուծել էր, եւ նույնիսկ մի 3000 խաչքար 100 000 եվրո էր գնահատվել, եւ եթե դատը շահեինք, այնտեղ կար տարածքը պետք է փակվեր, նորից այդ խաչքարները նուսանկարներով վերա դատը հասել են ինչ որ, ասեմ, մտել էր դատարան, բայց վերջում ինչ որ հիշում եմ, իրավահ ժառանգության հարց է գա, որ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը իրավահաջորդը չի այն թաղումներին, այսինքն երևի ԴՆ-ն թաղումներին, այսինքն երևի ԴՆ-ի թեզ պետք է արվեր հայ ժողովրդից, եւ հայ ժողովուրդը պետք է անհատ դիմեր այն որ թաղումների իրավահաջորդն, այսինքն քաղաքական սենց ինչ որ բաներ միշտ լինում է, միշտ պետք է հիշենք Խրիմյան հայրիկը, այսինքն երկաթե շերեփ ունես, կանես այն ինչ որ ուզում ես, չունես պիտի փորձես մինչև ունենաս, թղթուղթն էլ լանչուշ կարևոր է, բայց պետք է այն էլ հասնես դրա։ Ես մասնավորապես ուզեի շնորհակալություն ներկայացնեմ Աշուշ պարոն Պորտոշյանի, ուզեի շնորհակալություն հայտնեմ Տիգին Էմայի, որ Սամբելի Տիգինն է, ուզեի շնորհակալություն Անուշին, որ միասել է այսօր,
հադուկ սպեստազներն են, սպեստազներ, որ հադուկ աշխատակներին, ինչև իմա ու իմա, ինչ ուզում եք մտածեք, Արևմտյան Հայաստանը, իրեն ազգային խորհուրդը, իրեն ամբողջ համակարգը, միշտ ոտքի և տիկուն պիտի կայնեն ձեր կազմակերպության։ Փոխանցեմ Համիկ Սայաթյանին, աշխարհագրական գիտությունների տեխնաձու, Հայաստանի Հանրապետության զինված ուժերու քնթապետին, ով կներկայացնե Սևրի պայմանագրի ստորագրման 100-ամյա դարեթարցին ռազմաշխարհագրական հայացքը։ Ուրեմն, մինչև բուն զեկույցին անցնել, ես կուզեի անդրադառնալ ռազմաշխարհագրական առարկային։ Այս տարի ավարտեցի իմ երկար տարիների աշխատանքը հրատարակմամբ, հրատարակություն եղավ Հայաստանի ռազմական աշխարհագրություն գրքույկը, ներկայումս պարոն Աբրամյանի աջակցությամբ հիմնական հրատարակությունն է գնում գրքի, հետո դուք կարող եք ձեռք բերել։ Ինչա ռազմական աշխարհագրություն։ Այս գիտությունը սկիզբ առավ 19-րդ դարի կեսերին, սկզբին, երբ որ Նապոլեոնյան պատերազմները մեծ տարածքներ էին ընդգծում եւ զինվորականները կարիք ունեին այդ տարածքների աշխարհագրական գնահատմանը, սկզբից գնում էր զուտ ֆիզիկա աշխարհագրական գնահատում, հետո տնտեսական ժողովուրդներ, տնտեսական պոտենցիալ եւ այլն։ Եվ այստեղ ես ցանկանայի անդրադառնալ Նապոլեոնի խոսքին աշխարհագրության վերաբերյալ։ Աշխարհագրությունը կերտում է պետության ապագան, աշխարհագրությունը դա ճակատագիր է։ Հետագայում ամեն պատերազմի ժամանակ գիտությունը սկսեց ավելի շատ զարգանալ։ Ինչ էր ռազմական աշխարհագրությունը։ Ռազմական աշխարհագրությունը դա աշխարհագրական մեթոդների եւ տեղեկատվության կիրառումն է ռազմական խնդիրների լուծման գործում։ Եվ այստեղ ոչ մենակ ռազմական գործիչները վերցնում էին այդ տեղեկատվությունը եւ կիրառում իրենց խնդիրների մեջ, այլ պետության ղեկավարները եւ պետության ձեւ տվողները պետք է մտածեին, ստեղծեին այնպիսի տարածքի վրա երկիր, որն ունենար իր բնական պաշտպանվածությունը 1 եւ ունենար տնտեսապես զարգանալու հնարավորությունները, դա 2։ Առարկան կարծես միջին տեղ է գրավում աշխարհագրական գիտությունների եւ ռազմարվեստի մեջ։ Մեր պատմությունը շատ վառ օրինակներ ունի, գրքում դրա մասին ասված է, սկսած Հայկու Բերի ճակատամարտից մինչև Շուշի ազատագրում, մինչև Քարվաճառի ճակատամարտներ, ինչպես են հայ զինվորականներն օգտագործում դա։ Բացի դրանից այստեղ բերված են կիրառական օրինակ, ինչպես կարող է երկրի քաղաքական ղեկավարությունը, երկրի տնտեսություն վարողները, տնտեսություն պլանավորողները պլանավորեն տնտեսությունն այնպես, որ ծառայի երկրի պաշտպանունակությանը։ Կառուցեն ճանապարհներ, կառուցեն ջրանցեր, կառուցեն ջրամբարներ, պարզ օրինակ ասենք, Թարթարի Աչակողմյան ջրանցքը վերականգնելով կառուցեն ձկնաբուծական տնտեսություններ, լճակներ։ Մարտակերտ աղդամետուղության վրա ամենատանկավտանգությունն է, որտեղ բացի ձուկ աճեցնելու զուտ ինքը այդ մարմինը լճի կարող է հակատանկային արգելք հանդիսանալ հակառակորդից արևելքի ցարձակումների համար։ Այստեղ բերվել են սահմանների փոփոխությունները տարբեր ժամանակ։ Ավասիկ հայկական Հայաստան պետության պատմական են տարածներն է, որտեղ հայը ձևավորվել, կերտել էր պետությունը, կերտել էր մշակույթը եւ զարգացել։ Այնուհետեւ պատմության տարբեր ժամանակաշրջաններում սկսվեց կրճատել, առանձնացավ Կիլիկյան Հանրապետություն առանձին, մեծ հայքն առանձին, բայց նախնական պետությունը տեսեք, շրջափակված էր հյուսիսից Պոնտոսի լեռներով, հարավից Ստավրոսի լեռներով, հարավ արևմուտքը դուրս էր գալիս միջերկրական ծով, հյուսում դուրս էր գալիս Սև ծով, արևելքում փայտակարանով դուրս էր գալիս Կասպի ծով, այսինքն ուներ ծովային եւ ցամաքային լավ կուրտ հաստատված տրանսպորտային ցանց, ինչը պայմանավորվում էր երկրի զարգացումը։ Այնուհետև սկսեց այդ ամեն ինչը կրճատվել։ Գանք մինչև 14 թվականի, որից հետո արևելյան Հայաստանը ձևավորվեց, երբ որ Երևանը մայրաքաղաք էր, այդ ժամանակ Հայաստանի սահմանները առաջին Հանրապետության կամ Ցարական Ռուսաստանի ժամանակ անցնում էին Արարատ լեռան արևմտյան փեշերով, հայկական պարով, կար Ղարսը, մինչև Սարիղամիշ,
Եվ Երևանը դիեզեր չէր, Երևանը կարծես կենտրոն էր գտնվում այդ ամեն ինչին։ Բայց Քեմալ-Բոլշևիկյան պայմանագրերի հետևանքով դա Երևանը դարձավ եզեր, ընդամենը 20 կիլոմետր հեռավորության վրա Թուրքիայի սահմանը։ Այս ընդհանուր ներկայացրեցի ռազմական աշխարհագրության տեղը եւ դերը եւ կուզեի Սևրի պայմանագրի մեջ ներկայացնեի այն տարածները, որը շատ կարևոր դեր էին խաղում բուն Հայաստան ձևավորելու, որը պետք է լիներ կենսունակ պետություն։ Այսինքն ունենար եւ ջրային ռեսուրսներ, եւ տնտեսական պոտենցիալ, եւ հանքային արդյունաբերություն, եւ հարևան տարածքում եղած ազգությունների հետ հարաբերություններ կարող էր կապել։ Պայմանագիրը այն միջազգային փաստաթուղթն էր Սևրի, որը սերտորեն կապված էր աշխարհասփյուռ հայ ժողովրդի պատմության հետ, եւ այն պետք է բազմակողմանի ուսումնասիրվի հաշվի առնելով ներկա իրողությունները։ Պայմանագիրը կազմվել էր ժամանակի առաջադեմ գաղափարների հիման վրա։ Առածքայինն այստեղ ազգերի ինքնորոշման եւ իրավահավասարության սկզբունքն էր։ Այն վերջ էր դնում երեք կայսրությունների՝ ասուրո-հունգարական, ոսմանյան եւ ռուսական, պարտադրված դարավոր ստրկություն եւ ազատ ստրկություն եւ ազատություն անկախություն պարգեւում տարածաշրջանի ժողովուրդներին։ Այդ առաջին համաշխարհային պատերազմից հետո աշխարհագրական քարտեզը, քաղաքական քարտեզը ամենամեծ փոփոխություններն են կրել։ Սևրի պայմանագիրը միջազգային այն փաստաթուղթն է, որը ճանաչեց ամրագրեց Հայաստանի անկախությունը։ Հայաստանի Հանրապետությունը հանդես էր գալիս որպես փաստաթղթի իրավահավասար կողմ։ Անկախության կորստից դարեր անց Հայաստանի իշխանություններն առաջին անգամ աշխարհի մեծ ներդրությունների հետ մեկտեղ կնքում էին միջազգային պայմանագիր։ Հայաստանի Հանրապետությունը պայմանագրում նախանշված սահմաններում ճանաչվում էր որպես միջազգային հարաբերությունների լիերով անդամ եւ միջազգային իրավունքի իրավահավասար սուբյեկտ։ Պայմանագրի կողմ հանդիսանալու միջոցով ճանաչվում էր ստանում նաեւ Հայաստանի եւ հայ ժողովրդի ներդրումը առաջին համաշխարհային պատերազմում դաշնակից պետությունների տարածահաղթանակի եւ խաղաղության հաստատման գործում ընդգծվում եւ հավոր պատշաճի գնահատում էր հայ ժողովրդի դերակատարում միջազգային հարաբերություններում եւ աշխարհի ետպատերազմյան կառավարման գործում։ Ես ռազմադիվանագիտական գործունեություն եմ ծավալել վերջին 4 տարին որպես Հայաստանի ռազմական կցոր Չինաստանում։ Եվրոպական երկրները նշում են այդ առաջին համաշխարհային պատերազմի զոհերի հիշատակը եւ պարտադիր հայկական կողմին ես որպես ներկայացուցիչ զինված ուժերի միջ մասնակցել եմ։ Եվ դա արդյունքն էր նրա, որ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ հայկական կողմը եւ արևելքում եւ հայկական լեգիոնը Կիլիկիայում իր մեծ ներդրումն է ունեցել հաղթանակը կերտելու համար։ Այստեղ ես ցանկանայի անդրադառնալ այն կետերին, որը շատ կարևոր էր այն ժամանակ, երբ որ Վիլսոնի իրավարար վճռը ներկայացնում էին, աշխարհագետներ, տնտեսագետներ են աշխատել այդ քարտեզի վրա եւ շատ մեծ հիմնավորում են ներկայացրել, ինչի պետք է հենց սահմանը անցներ այդ նշված քարտեզով։ Առաջի կետը դա տրապիզոնն էր, որը նավահանգիստ էր Սևծովի ափին։ Հայաստանի համար կենսական նշանակություն ուներ տրապիզոնը, նրա կազմում թողնել այդ գաղափարը պաշտպանում էր հատկապես ԱՄՆ կառավարությունը։ Դաշնակից պետություններին հասցեագրված ԱՄՆ կառավարության 20 թվականի մարտի 26-ի նոտայում նշվում է։ Նկատի առնելով, որ տրապիզոնը մշտապես եղել է Հայաստանով առևտրական ճանապարհի վերջին կայանը եւ որը հիմնավորելով, որ տնտեսությունը Հայաստանին արտաքին աշխարհի հետ կարող է կապել տրապիզոնի նավահանգստով, Սևծովով, արևմուտք Թուրքիան էր լինում, որի հետ միշտ բարդարաբերությունները կային, արևելքով դեպի Եվրոպա ճանապարհ չէր կարող լինել, այդքան զարգացած չէր։ Այստեղ հարկավոր է նշել, որ տեղում բնակիչների խնդիրը, հայկական լեռնաշխարհում այդ ժամանակ այդ տարածքի վրա բացի թուրքերից կային հույները, պոնտոսցի հույները, կային քրդերը, արևելքում թաթարները, կովկասի արևելքում վրացիները եւ բոլորը խնդիր էր։ Եվ տրապիզոնի հետ կապված Հունաստանի վարչապետը Վենիզելոսը խոսելով այդ շրջանում բնակված հույների անունից հայտարարել է, որ նրանք գերադասում են ավելի շուտ կապը Հայաստանի, քան թե Թուրքիայի հետ։ ԱՄՆ-ի կառավարությունը հույսով է, որ տերությունները կհամաձայնեն տրապիզոնը տալ Հայաստանին։ Իհարկե մեծ խնդիրներ կար, որ Եվրոպան միանգամից համաձայնվեր, բայց վերջիվերջո դա ընդգրկվել է Վիլսոնի իրավարար վճռի քարտեզի մեջ։ Հաջորդը Էրզրումը, պատմական Կարինը, որը պետք է դառնար ապագա մայրաքաղաք։ Էրզրումը
Հայաստանին տալու անհնար էր լուծել առանց Էրզրումը Հայաստանին տալու անհնար էր լուծել Տրաբիզոնի հարցը։ Սանռեմոյում 1920 թվականի ապրիլին տեղի ունեցած Դաշնակի ստերությունների խորհրդաժողովում Բրիտանիայի վարչապետ Լոյդ Ջորջը հարց է տվել Նուբար Փաշային. Եթե այս պայմանագրի պայմանների Էրզրումը տրվի Հայաստանին, ապա անհրաժեշտ կլինի քաղաք խլել թուրքերից։ Ենթադրենք թուրքերը հրաժարվում են իրենց այն զիջելուց։ Հայաստանն այդ դեպքում սպասում է, որ Դաշնակիցները կպաշտպանեն իրեն և կօգնեն գրավելու ամրոցը, թե իրենք են պատրաստ հանդես գալու թուրքերի դեմ և գրավելու Էրզրումը։ Պողոս Նուբար Փաշան պատասխանել է, Հայաստան անհնար է պատկերացնել առանց Էրզրումի։ Նա հույս է հայտնել, որ հայերը կարող են գրավել այն, քանի որ թուրքերը, չնայած իրենց խոշոր ուժերին, չեն կարող համեմատվել հայ զինվորների հետ իրենց մարտական որակով, որ ինքը չնչին կասկած անգամ չունի, որ հայերը կարող են գրավել Էրզրումը և ամրապնդվել այնտեղ։ Այստեղ շատ կարևորվում է զինված ուժերի հարցը։ Մենք մեր առաջի Հայկական Հանրապետությունից էլ տեսել ենք, եթե չլիներ Նժդեհի կազմավորած բանակը Սյունիքում, չլիներ պահելը, չէր լինի Սյունիքը Հայաստանի կազմում։ Ավաղ այդ չշարունակվեց նաև Նախիջևանի համար, եթե Նախիջևանում այն ժամանակ Անդրանիկը զորքերով մնար, նաև Նախիջևանը կլներ։ Այսինքն գալիս ենք դրան, ոչ մի պայմանագիր չի կարող առանց զինված ուժերի, ուժեղ զինված ուժերի, միացյալ զինված ուժերի կարողանալ տարածքը մի պետությունից կտրել հանձնել մյուս պետության։ Մինչև Սևրի հաշտության պայմանագրի ստորագրումը պրեզիդենտ Վուդրո Վիլսոնի նշանակած հանձնաժողով ուսումնասիրել է տեղագրությունը, տնտեսությունը, տրանսպորտը, ջրային ռեսուրսները, առևտրական ճանապարհները, ժողովրդագրական և մյուս խնդիրները, որոնք պետք է հաշվի առնվեին սահմանները որոշելից։ Հանձնաժողովն իր հանձնարարականները քննարկման ներկայացրեց 20 թվականի սեպտեմբերին, իսկ պրեզիդենտն իր որոշումը եվրոպական տերություններին հանձնեց նոյեմբերին։ Նրա որոշման համաձայն Հայաստանը պետք է ստանար Վանի և Բիտլիսի նահանգների 2/3, Էրզրումի գրեթե ամբողջ նահանգը, Տրաբիզոնի նահանգի մեծ մասը, ներառյալ նավահանգիստը, ընդհանուր առմամբ այդ տարածքը կազմում էր 90,000 քառակուսի կիլոմետր։ Միավորվելով Հայաստանի Հանրապետության հետ, Հայկական Անկախ Պետությունը կունենար շուրջ 160,000 քառակուսի կիլոմետր տարածություն և դեպի Սևծով ելքով։ Այստեղ ես կցանկանայի համեմատել հետագայում 20 թվականի դեկտեմբերին կազմված Հայաստանի Սոցիալիստական Հանրապետությունը և Սևրի պայմանագրով Հանրապետությունը։ Եթե ես նշում էի, որ Սևրի պայմանագրով տարածքը, Հայաստանի տարածքը ստեղծվում էր զարգացման համար, ստեղծվում էր կապը Եվրոպայի հետ պահելու համար, արևելյան Հայաստանի Սոցիալիստական Հանրապետությունը սեղմվեց երկու թուրքական պետությունների, Թուրքիայի և Ադրբեջանի Հանրապետությունների միջև, առանց ունենալով դեպի ծով ելքով հիմնական տրանսպորտային ճանապարհները անցնում էին այդ տարածքներով, իսկ հարավում Իրանի Հանրապետությունն էր, որը խնդիր ուներ։ Նույնը հյուսիսում, որ Վրաստանն էր, որը այդ ժամանակ նույնպես ազդեցություններ թուրքական իշխանությունների։ Սևրի պայմանագիրը չիրագործվեց միջազգային նոր իրավիճակով, Թուրքիայի իշխանության գալով Աթաթուրքը քայլեր ձեռնարկեց Սևրի պայմանագիրը չեզոքացնելու ուղղությամբ։ Թուրքիան հարձակվեց Հայաստանի Հանրապետության վրա, Ռուսաստանի աջակցությամբ փորձեցին հասնել այդ պայմանագրի չեղարկմանը։ Ինչ շահուններ էստեղ Ռուսաստանը, բոլշևիկյան Ռուսաստանի հիմնական շահն այն էր, որ եթե Հայաստանը ստանար իր անկախությունը արևմտյան տերություններից, այսինքն Հայաստանը մտնում էր արևմտյան տերությունների ազդեցության ներքո։ Եվ բացի դրանից, Բոսֆորի և Դարդանելի նեղուցները, որը Ռուսաստանի հարավային դարպասներ համարվում դեպի միջերկրական ծով և դեպի եվրոպական երկրներ, դա անցնում էր եվրոպական երկրների ազդեցության տակ, ինչը Ռուսաստանը չէր կարող հանդուրժել, դրա համար էլ Թուրքիայի հետ Քեմալական իշխանության հետ միասին չեղարկեցին այդ պայմանագիրը, հարձակում գործելով Հայաստանի Հանրապետության վրա, այնուհետև դեպի արևմուտք հույների հետ պատերազմեցին։ Թուրքերը նույնիսկ 100 տարի հետո էլ շատ լավ են հասկանում հայկական հարցի ուժն ու արժեքը, և Էրդողան 100 տարի անց կրկին եռանդուն պայքարում է Սևրի դեմ, ստեղծելով տարատեսակ հանձնաժողովներ և ռազմական գործողություններ վարում հայկական քաղաքակրթական ներկայության ոչ շրջագծով։ Ասվածի վար վկայությունը Էրդողանին վերջին ժամանակներս արած հետևյալ հայտարարությունը.
Նրանք պարտադրեցին Սևրը, բայց մենք համաձայնեցինք Լոզանի պայմանագրի հետ։ Մենք միազգ ենք, որ ապրում ենք մեր կորուստների ցավով եւ եթե կանգ առնենք, մենք կվերադառնանք Սևրի պայմանագրերին։ Պատահական չէ նաեւ այն փաստը, որ Սուրբ Սոֆիա հետաճար թանգարանը Մսկիթի վերածումից հետո առաջին անգամ նամաստ էր ունեցել հենց նույն օրը, երբ մեկ դարեր առաջ ստորագրվել է Լոզանի պայմանագիրը։ Էրդողանն ասում է, մենք պետք է վերանայինք Լոզանի պայմանագիրը, ինչը նշանակում է, Թուրքիան գնում է առաջ եւ ուզում է իրականացնել տարածքային ձեռբերումներ հարևանների հաշվին։ Եվ սա է Թուրքիան։ Եվ սա վտանգ է ոչ միայն հարևանների, այլև հենց իր ներքին ժողովուրդների համար։ Ես ցանկանայի նույն տրամաբանության մեջ հասկանայինք, դիտարկենք նաև հուլիսին Տավուշյան գործողությունների ժամանակ Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարության ագրեսիվ պահվածքը եւ ջղաձիգ գործողությունները։ Ու վերջում որպես ցանկություն Սևրի հայկական իղձերի իրականացումը լիովին իրականանալի են, ինչի համար անհրաժեշտ է համայն հայության մի ամուր ջանքերը։ Մեր խնդիրները ոչ մեկը մեր համար չի լուծի։ Շնորհակալություն։ Այդ համար դասկնակ իշքան այսօրվան մեր համար ժողովը լուջ է եւ որովհետեւ այդ ամեն ինչ որ ցեզի կբացատրենք նույնիսկ կարող է պատահել որ դեղյակ չէինք այսօր իրական ես գիտանդրատարնամ մատ մասին Արցախի հարց չի գա գա սահմանի արևելյան կողմեն սահմանի աստադելու հարց Ադրբեջանի հետ համիգը Ադ անձը, որ ինքը իրականացնեց Սևրը։ Շնորհակալություն։ Այժմ իրավապան Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Վարուժան Անդոնյանին կփոխանցեմ, ով կներկայացնի հայկական լեգիոնը առաջին աշխարհամարտում։ Լեգիոնը իր առաջին ճակատամարտը տվեց Արարայի ճակատամարտում։ 1918 թվականի սեպտեմբերի 19-ին ընդհանուր հարձակման ժամանակ հայկական լեգիոնի ստորաբաժանումները մարտական գործողությունները վարում են Արարայի բարձունքի տեղակայված գերմանական զորքերի այսպես կոչված Ազիան կորպուսի դեմ։ Այդ մարտական գործողություններում հայերը ցույցեցին իրենց մարտական մեծ վարպետությունը, չնայած հակառակորդի հրետանային եւ հրաձգային մշտական կրակին հայկական գումարտակները հասան ճշնամու դիրքերին, փախստի մատնեցին նրան եւ տիրացան բարձունքին կատարելով դրված մարտական գործողությունները եւ այդ ինչ գործողություններ բավականին բարձր գնահատվեց ֆրանսիական կառավարության կողմից։ Արարայի ճակատամարտից հետո հաջորդեցին մնացած ճակատամարտները եւ այդ ճակատամարտների շնորհիվ հայկական լեգիոնի շնորհիվ բրիտանական հեծելազորին հաջողվեց սեպտեմբերի 20-ին մոտ 15-ից 20 մղոն ճակատով 50 մղոն խորությամբ մխրճվել ճշնամու դիրքերը եւ ստիպել նրան անկանոն կերպով փախուստի դիմել։ Թուրքական ամբողջ ռազմաճակատը միջերկրական ծովից մինչեւ Մերյալցով քայքայված էր։ Թուրքական կայծակ անպարտելի համարված բանակը ջախջախված էր, շարունակելով առաջխաղացումը դաշնակիցների զորքերը, որոնց հետ նաեւ արևելյան լեգիոններ Հոկտեմբերի 1-ին ազատագրում են Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսը, հոկտեմբերի 6-ին ազատագրում են Լիբանանի մայրաքաղաք Բեյրութը, 20-ին պատմական հին քաղաքը Հալեպը։ Լեգիոնների մարտական ուղին Ռաֆատ Արարայից ձգվեց մինչև Հյուցիս ավելի քան 250 կիլոմետր։ Նրանք ակտիվ մասնակցություն ունեցան Պաղեստինի, Հորդանանի, Սիրիայի եւ Լիբանանի տարածքների ազատագրմանը։ Օսմանյան լծից եւ նպաստեցին այն բանը, որ այդ երկրների ժողովները հետագայում ունենան ստեղծեն իրենց ինքնուրույն պետությունը։ Լեգիոնի մարտական բարձր ոգին բարձր գնահատվեց ֆրանսիական կառավարության կողմից եւ 25 հոգու արժանացան մարտական շքանշանի։ Թուրքիան 1918 թվականի հոկտեմբերի 30-ին արդեն զինադադարի պայմանագիր կնքեց Մեծ Բրիտանիայի հետ։ Համաձայն այդ զինադադարի կիլիկե թուրքական զորքերը պետք է ետ քաշվեն մինչև 1918 թվականի դեկտեմբերի 18-ը, իսկ հայերին իրավունք էր տրվում ներգաղթել իրենց հայրենիքը մինչև նշված ժամկետը։ Կիլիկե չնահանջած թուրքական զինվորներն ու սպաները գերվելու են, իսկ նրանց զենք ու զինամթերքը ենթակա են բռնագրավման։
Կիլիկի ազատագրող բանակը մինչև 1919 թվականի մայիսի 28-ը կազմված էր միայն հայկական լեգիոնից, իսկ հետո ժամանեցի նաև արժիշտի զինվորներ, ֆրանսիացիներն ասես լեգիոնը հնարավորինս թույլատրելու գործելակերպին որտեգրել, իսկ մայիսին մասնակի զորացում կատարվեց, թեև այդ ամիսներին հնարավոր կամավորների թիվը հասել մինչև 20,000-ի, ապա լեգիոնը հեռացվեց հայաշատ քաղաքներից, իրականացնելով Ադաննա Հալեբ երկաթգծի պաշտպանությունը, բայց 1919 թվականի հաշտանը, երբ անգլիական զորքերը դեռ հեռացան Կիլիգեից, լեգիոնի երկու ստորաբաժանումները տեղակայվեցին Մարաշում, մեկը այն դեպքում 1919 թվականի վերջին Կիլիգեում հայ կյանքը բավականին կանոնավորվել էր, բայց ապագան առավել ևս անորոշ էր, այն որոշակյացավ 1920 թվականի հունվարի 21-ին, երբ սկսվեց Մարաշի աղետը, Մարաշ արյունը լեգիոնականների մոտ փրկություն որոնեց, ու ստորաբաժանումների պաշտպանության շրջաններում վերածվեցին ժողովրդական կուտակման վայրերի, դառնալով թուրքական հարձակման հիմնական թիրախները, լեգիոնը Մարաշի կրումներում ու մինչև Իսլահին նահանգում գործեց 50 մարտիկների, 100-ը վիրավորվեցին, ցրտահարվեցին, սակայն Ֆրանսիան արդեն մեծ առևտուր է սկսել Սիրիայի պահպանելու և Թուրքիայում ունեցած տնտեսական խոշոր առանձնաշնորհների վերականգնման դիմաց Կիլիկիան հասնելու համար, ուստի Մարաշում, այն դափում Սիսում և մնացած տեղերում ավելի ծանր մակարուներ ունեցող հայկական լեգիոն, որն ապահովում էր Ֆրանսիայի ներկայությունը Կիլիկիայում, 1920 թվականի օգոստոսի 19-ին հայտարարեց լուծարված, մեկ այլ տվյալներում հայկական լեգիոնի լուծարումը վերջնականապես ավարտվել է սեպտեմբերի 14-ին, 1920 թվականի վերջին և 1921 թվականի սկզբներին լեգիոներականները հեռացան Կիլիկիայից, մի մասն էլ մնացել էր տարեվերջին Կիլիկիայության հետ բռնեց վերջին տարագության դժվարին ճանապարհը, Կիլիկիայը մեր վերջին զորացյունը Օսմանյան Թուրքիայի ապակեմալական բանակների դեմ որևէ պարտություն չկրած հայկական լեգիոնը արևմտահայության իր հողի վրա մարող կանթակի վերջին առկայությունն էր, պայծառ, բայց հզոր, և կամավորների մեխը չէր, որ իրենց ազատագրած Կիլիկիան վերստին մնաց թշնամուն, հայկական լեգիոնը հարված էր թուրքական ուժերին և դիպուկ հարված, որն իր ռազմական պատմաքաղաքական բոլոր յուրահատկությունները հանդերձ համաձվել էր թերևս միայն Վան Վասպուրականի 1915 թվականի հերոսամարտի հետ, երկու դեպքում էլ հուսահատ ու դատապարտված ինքնապաշտպանության փոխարեն արմտահայությունը զենքի ուժով կարողացավ ցեղասպանության պետությունից անջատել իր հայրենիքի բավական ընդարձակ տարածք, իսկ հետո ապահովել ժողովրդի նահանջը, հետագայում 1921 թվականի հոկտեմբերի 25-ին կնկված պայմանագրով Ֆրանսիան հասնում է Կիլիկիան Անկարայի ազգային մեծ ժողովի կառավարությանը, այս ճգնաժամային պայմաններում է, որ Կիլիկիայի հայերը 1920 թվականի օգոստոսի 4-ին ընդունում են Կիլիկիայի անկախության մասին հրճակագիրը, որ ստորագրել են ամբողջական Հայաստանի ներկայացուցիչ Միհրան Տամատյանը և Ատանայի հայոց առաջնորդ Գևորգ վարդապետ Արսմենյանը, հրճակագիրը կարևոր փաստաթուղթ է ընդդեմ ամեն տեսակ կուլիսային անօրինական պայմանավորվածությունների, գործարքների և հայկական տարածքների բռնագաղթումների, դա կարևոր փաստաթուղթ է Կիլիկիայի անկախության վերականգնման գործում, հայկական լեգիոնը ցույց տվեց, որ հայ ժողովրդի մարտական ոգին միշտ պատրաստ է թուրքերի հետ մարտնչելու և իր տարածքների ազատագրման համար, այս կապակցությամբ հրեա քաղաքական և քաղաքական գործիչ և դիվանագետ Յակով Պետմեն հետաքրիր արտահայտություն է արել, որքան ես գիտեմ հայերն ու հայկական բանակը քնում և երազում են, թե երբ են հայտնվելու թուրք զինվորները, սա այն է, ինչն իրենք իսկապես ուզում են, այդ դեպքում հայերը կյանքի և մահու կռիվ են տալու նրանց դեմ։ Երբ կխոսինք և ինչու խոսեցանք հայկական լեգիոնի մասին, հայկական լեգիոնը ազատամարտը, այսինքն մենք կխոսինք կամավորի հոգի մասին, կամավորի հոգին այդ հայկական լեգիոնի հոգին ինքը անցել է ասալայի լավներում մեջ և անցել է Արցախի պատերազմի ֆիդայի դերում մեջ, այդ հոգին, այդ զինվորական հոգին, մարդական հոգին,
գա մեր մեջ եւ գշարունակի ապրել։ Ադ հոգի վրա է, որ մենք ստեղծեցինք Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի Շուշիում եւ ստեղծեցինք Արմենիան Հայաստանի կառավարություն եւ ամբողջ համակարգը։ Պետք է հասկանանք, որ կապված ասենք մարմինները, որ գստեղծվեն, արեստական չեն դառնալու տան։ Պետք է կապված լինեն մեր իսկական պատմության հետ, մեր իսկականության հետ, մնացածը արեստականն է, կուսակցությունները, այդպես մարմինները, ավելի շատ ուղված ոչ ժողովրդական իրավունքները պահպանելու կամ պաշտպանելու կամ իրականացնելու։ Հիմա հայկական հարցը պետական խնդիր մնե, եւ ես կուզեի շնորհակալություն հայտնել պարոն Անտոնյանին, ինչու առաջին օր ինքը ներգրավեցնել հայկական լեգիոնի պատմությունը, երկրորդը ինքը այսօր մեր Արմենիան Հայաստանի ազգային ժողովի անդամ է։ Այդ իմաստով ես կուզեի փոխանցեմ ձեզի ձեր Արմենիան Հայաստանի ID կարդը եւ սերտիֆիկատը, եւ կուզեի շնորհավորեմ ձեզ։ Շնորհակալություն։